Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, տաղավարին հյուրընկալել եմ Քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանին։ Մեր հետևորդներին հիշեցնեմ, որ Նոյան Տապանի ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան Տապանի Պատրիոնում, Facebook-յան և YouTube-յան էջերում։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան, շնորհակալ եմ նորից մեր տաղավարում մեկ շաբաթ անց ձեզ հետ հաղորդում անցկացնելու համար։ Պարոն Շիրինյան, այսօր մեր բանակի տարեդարձն է, 34 տարեկան բանակ ունենք, երիտասարդ, սովորաբար ընտանիքում, երբ այդ հասակի ինչ-որ երիտասարդ ես ունենում, և մի փոքր կողքից օգնում ես, աջակցում ես, խորհուրդ ես տալիս կամ հակառակը, այնքան կայացած է լինում, որ դրա կարիքը չի լինում։ Հիմա այսօր մեր բանակի օրն է, երեկ էլ հիշեցինք մեր տղաներին, ովքեր ընկել են հանուն հայրենիքի, և 90-ական թվականներից սկսած այդ բոլոր զոհերին ներառեցինք այդ պետական օրվա մեջ։ Չեմ ուզում անդրադառնալ, թե ինչ անախորժություններ եղան կամ տարաձայնություններ, կարևորը այն է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը կա հենց այդ տղաների շնորհիվ։ Ճիշտ է, կորցրել ենք Արցախը, բայց դա դեռ վերջը չէ։ Ուրեմն ասեմ, որ նախ շնորհավորում եմ Հայաստանին, մեր ուղեղի մեջ անընդհատ Հայաստան պետք է լինի, հետո հայ ժողովրդին, որովհետև Հայաստանը իր կերտած, ուրեմն, շքեղ պետականությունն է լինելու։ Դա հաստատ ես համոզված եմ, և հայ ժողովրդին աշխարհով մեկ, որովհետև այդ պատերազմը և պատերազմները պատմականորեն մեր ժողովուրդը ամբողջովին է արել, երբեմն առանց պետականության, այս պարագայում կիսապետականությամբ, որովհետև մենք տեսանք մեր պետականության էությունն ինչ էր։ Հիմա ձեր ասածով ես համաձայն եմ, այդ այն մասերը չմտնենք, էլի, որովհետև այսօր տոնական օր է և փառահեղ օր է։ Ես ասեմ նաև, որ հետաքրքիր զուգադիպությամբ երեկ իմ «Հայացք Երևանից» հաղորդաշարն էր գրաֆիկով, և այսօր էլ, ուրեմն, էս մեր հաղորդումն է։ Բացում ենք փակագծերը և այսօր մենք որոշ փակագծեր բացենք, որը հետաքրքիր կլինի մեր ունկնդրին անպայման։ Անկախ Հայաստանի բանակի մասին ենք խոսելու, թե անկախ Հայաստանի հիմա։ Ավելացնեմ, որ 34 տարին մոտավորապես Քրիստոսի տարին է։ Քրիստոսը ապրել է այս երկրի վրա 33 տարի և հավերժ է, աստվածային է, ուրեմն Հայաստանն աստվածային է։ Հիմա խնդրեմ, այսպես անենք երևի, գիտեք, ես նյութեր կան, որ մեր ժողովուրդը աշխարհով մեկ, հատկապես, ուրեմն, ովքեր որ օտարաբանությամբ վարակվել են, ես դա վատ բառով չեմ ասում, վարակ, մեղավոր, ովքեր հատկապես սովետական լավ դպրոցի լավ պատմագիտություն են անցել, այսինքն մինչև վերջ մշակված են, ովքեր որ այսօր հետևում են այն պատմաբաններին, ովքեր այդ մշակումներն արել են, որոնք հակահայաստան են և հակապետական են մեր պարագայով, և ռուսական սխեմաներ են սովետական, որոնք այդպես տրվել են մեզ։ Դրա համար ինձ թվում է, որ ճիշտ կլինի, որ մենք մեր պատմության անհայտ էջերը ներկայացնենք մեր ժողովրդին։ Գիտեք, իսկ ինչպես կողմնորոշվենք, այս հարցը շատ դժվար է։ Ասում են, պատմությունը պետք է գրվի օբյեկտիվորեն։ Դե եթե ի վիճակի եք, դուք Ալիևին համոզեք, որ ինքը պատմությունը օբյեկտիվորեն գրի, զենքը ձեռքը, հրթիռներ հետևներից տնկած, ինչպես որ եղել է, երկու օր առաջ է եղել։ Դուք համոզեք այդ դեպքում Ռուսաստանի Գիտությունների Ակադեմիայի հումանիտար բաժանմունքին, որ պատմություն օբյեկտիվորեն գրի, ձեզ էլ չպարտադրի արտագրել, կաշառքի մեջ թաղվել և իրենց գրաններով գիրք գրել։ Կարող եք։ Այդպես չի լինելու։ Այդ ձեզ համար արևմուտք չի, մենք։ Դա այստեղ չկան Թոյնբիներ, որ պատմագիտություն տան ձեզ։ Հետևապես հարց է առաջանում, որ սա շատ սկզբունքային է։ Իսկ ինչպես այս, ուրեմն, ամբողջի մեջ գտնել են մարգարիտները, որ մեր պատմությունն է։ Ուրեմն կա մի ձև, ուրիշ բան չկա։ Ոչ թե օբյեկտիվության, պատմաբաններին եմ ասում, արևելագետներին և հայ էլիտա կոչվածին, եթե ինքը էլիտա է, որովհետև էլիտան էլիտար պիտի լինի ոչ միայն իր մեքենան, հագուստը, տեսքը, այլ նաև հոգով պիտի էլիտար մտավորական լինի, ազգային էլիտան։ Այդ էլիտային եմ ասում, նաև նորից աշխարհը մեկ։ Կա լուծման մի ճանապարհ՝ ճանաչել ազգային պետական շահերը գծիկով, որտեվ ինչու եմ ասում ազգային պետական, որտեվ ազգային շահի ձևակերպումները անգլերենով է եղել ամերիկյան քաղաքագիտության ավազանում եւ nation-ն է, ազգային է, այնտեղ, բայց ըստ էության պետական պիտի լինի, այս արևմուտք, այս տերմինաբանական խաղ կա, ես որպես շփոթ չառաջանա, սովորաբար նաև լսարաններում բացատրեն, որ գծիկով ասեք, որ շփոթ չառաջանա, դա պետանվտանգությունը չի, KGB եւ այլն, այլ ազգային պետական շահ, ասեցի ինչ, Ամերիկայի, ասենք, ազգային շահ, պարզ է, որ Ամերիկայի պետական շահի մասին է խոսքը։ Եվ այսպես շարունակ։ Նույնիսկ այսպես ասեմ, որ որոշ լավ կայացած չակերտավոր քաղաքագետներ անգամ այս նրբությունները չեն կարողանում հասկանան, տարունակ են նայեք, մեկ-մեկ բանավիճում են։ Ես բանավեճ շատ արագ փակել գիտեմ, էլ այդ ձևի բանավեճեր։ Սա հատուկ եմ ասում։ Ուրեմն լսի, սովորի, առաջ շարժվի, բաներ մի արա, էլի, կոտոշներ կներեք։ Հիմա անցնենք այս ազգային շահի, իհարկե ձևակերպումը դժվար է, ովքեր են ձևակերպում, ազգային էլիտան, դրանք պետական իշխանությունն է, մտավորականությունն է, ովքեր ի վիճակի են ռազմավարական մտածողության, ովքեր ստեղծագործական միտք ունեն։ Դուք մի բան պետք է նկատի ունենաք, վաղուց ապացուցված է, որ գիտության մարդկանց մի ստվար մեծ խումբ լավ պատճենահանող է, քսերոքս, ընտիր, ձեզնից լավ ձեր բացատրածը կսովորի, հետո կսովորեցնի նաև, որպես հայկական սովորույթ, էլի, մի 4 ամիս հետո, որպես սեփականը։ Իսկ ստեղծագործականը շատ քիչ մարդիկ են կարողություն ունեն, բայց կան։ Հիմա սրա մեջ ոչ վիրավորական բաց կա, ոչ էլ նվաստացման։ Մենք ունենք ուսուցիչներ, փայլուն տիրապետում են այն դասագրքերին, որոնցով դասավանդում են, այս փայլուն, որը իրենք այն դասագրքից են գոմ, այսինքն հեղինակին կարող են բացատրել։ Ես մաթեմատիկայի ուսուցիչ եմ ունեցել, Լարիչևի, ուրեմն այն հայտնի մաթեմատիկայի դասագիրքը Լարիչևից լավ գիտեր, բայց նա ինքը ստեղծագործական կարողություն չուներ, նա լավն էր, էլի, մի խոսքով բերեք այս, սրանք ասում են, որ սովորվի, արվի, որտեղ մենք հընթացս ոտի վրա մեր պետություն պետք է կայացնենք։ Մենք պետք է մտածենք, որ ժամանակ չունենք, տեսեք, ինչու եմ ասում, եւ որտեվ այստեղից է շատ բաներ լինում։ Արդեն աշխարհը խոսում է չորրորդ արդյունաբերական հեղաշրջման մասին։ Սրա հետևից հասնել է պետք, ով մնաց, մնաց, Ռուսաստան խրվել մնացել է խուտորում։ Այդ խոշոր է, էս է, էն է, ցար են, էս բոլորը արդեն հաշիվ չի, ոնց են հասնելու, չգիտեմ։ Հիմա բայց մենք մեզ վերադառնանք։ Մենք գնալու ենք հինգերորդ սերնդի բանակ ունենալու Հիմա տեսեք, արդեն բայց այն մեկ մի խոսքով ուզում եմ ասեմ, որ այդ ձևակերպման մեջ պիտի համաձայնվենք, որ պատմությունը եւս պիտի գրվի ազգային պետական շահի տեսակետից։ Իհարկե, շատ լավ կլիներ, որ աշխարհը պատմությունը գրեր օբյեկտիվորեն։ Հիմա գնացեք Քեմալ Աթաթուրքին պարտադրեք, գերեզմանից անեք, որ ինքը ճիշտը գրի այդ ձեր հասկացած։ Եթե ինքը իր ճիշտը գրի, ինքը պետք է Ալթայ գնա։ Եթե ռուսները ճիշտը գրեն, Պուտինը ձեզնից պետք է ներողություն խնդրի, Արևմտյան Հայաստան վերադարձնի, Արևելյան իր սիրելի ղարաբաղցիներին տանի հետ, ես վերևի շերտերն եմ ասում, բայց Բաքու տարավ։ Հասկանում եք ոնց, այսինքն հիմա էս տնում ենք եւ դրանից հետո ամեն ինչ ճշտվում է, բայց եթե մենք դնում ենք այս հարցը, ազգային շահի իհարկե գիտական պիտի լինի եւ այլն, այս բաներ չանենք, բլեֆներ չանենք, այդ բոլորը ճիշտ է։ Ուրեմն ինչ է ստացվում, ուրեմն մենք մեր պատմագրությունը առնվազն պիտի ուրեմն հետ ընթացով մոտավորապես ասեմ էլի, մինչև Խաչատուր Աբովյան, դրանից առաջ եւ դրանից հետո նորից նայենք, տեսնենք ինչն է օբյեկտիվ, ճշմարիտ, ինչն է սուբյեկտիվ, պարտադրված, եւ այդ դա հսկայական աշխատանք է պահանջում։ Մաքրել պատմությունը։ Հա, բայց պարտավոր ենք անելու։ Ես զգուշացնում եմ, եթե սա չանենք, նոր սերնդին եմ ասում, մեր նման կոտորվելու եք, ծառայել եք օտարին, ձեր շահերը չեք պաշտպանելու, դուք չեք պաշտպանելու Հայաստանի Հանրապետություն։ Իհարկե նվիրումով նվիրվելու եք Հայաստանի Հանրապետությանը, հետո վերջում ինչպես որ հիմա եղավ, ձեռներդ գլուխներիդ եք խփելու, որ էս գործիք եղանք սրանց ձեռին, գլխի չընկանք։ Էս ինչ արեցին եւ պաշտպանեցինք կամ էս Ռուսաստանի, կամ չգիտեմ Զանզիբարի կամ Արգենտինայի շահեր, օրինակ։ Դրա համար պետք է սա, եւ չպետք է վախենալ սրանից, պետական ինստիտուտներ հրաման պետք է արձակեն այս պատմաբաններին, եւ ուրեմն որ կփոխեք եւ անեն, եթե չէ կմնաք պատմաշինարար, ինչպես եղել եք։ Բոլորի մասին չի խոսքը, ես ուզում եմ ասել, այդպես չի որ բոլորն են։ Հիմա ասելիքը հետեւյալն է, այո, մենք պիտի հասկանանք ինչ կատարվեց մեր հետ։ Մենք բանակը մեր, ասեմ, որ այս շրջանում օգտագործենք նաև բանակը որպես հավաքական մարմին, ինստիտուտ մեր 44 օրյա պատերազմում հերոսության ուղղակի էջեր գրանցեց։ Մենք հիմա ընկել ենք այն դավաճանների հետևից, KGB-շնիկների, որոնք ռուսների հետ միասին, ռուսների հրամանով Ադրբեջանի շահեր էին սպասարկում։ Մենք գիտենք նաև, չէ, սխեմաները հուշող են, բայց դա այդ մի մասն է, բայց չէ որ բանակը իր արյան դժբախտաբար առատ բանով ուրիշ տարբերակ չկար, պահպանեց այն, ինչ որ այսօր ունենք։ Ինքն է պահել, մեր ժողովուրդն է պահել եւ հասարակ ժողովուրդն է պահել։ Եւ պատական չի, որ այսօր երբ օրը վերջում մի գեներալի այսպիսի բան ասեցի, լսեք, ամբողջը էս տանուլ տվեցիք, որտեղ պահանջը բանակից է։ Մի գեներալ ինքնասպան չեղավ, կամավոր Բաքու գնացին, ինքնասպան չեղավ։ Ես ոչ թե ուզում եմ, որ ինքնասպան լինել, բա այդ երդումը, այդ բա մեկը չխելագարվեց, թե ինչ կատարվեց։ 18-19 տարեկան տղաներ ենք ունեցել, որ նռնակներով իրենց գերի չընկնելու չէ։ Երբ որ այդ բան են խոսում, իհարկե Լեոնիդ Ազգալդյանը բանակային չէր, ես նրա կերպարն եմ հիշում լեռների վրա, հետն եք եղել, էդ էլ ձեր արածը, մի գեներալ, մի գնդապետ, գիտեք, որը գնդապետները կռվել են, մի գեներալ գիտեք, որ նորմալ կռվել է, չլսեցինք, ցույց տվեք, բայց մենք գիտենք, թե Շուշիում քանի գեներալ կար, չէ, տարբեր ծառայություններից, եթե սխալ ենք, թող ասեն սխալ են, այդ մարդիկ ասեն, ես չեմ եղել Շուշիում եւ Շուշիի հանձման հետ ես ոչ մի կապ չեմ ունեցել, չէ, դու էլ չեմ փախել ավելի շուտ, քան Շուշին հանձնվել է։ Հարց եմ տալիս, Շուշիում ինչ էիր անում։ Երկու օր առաջ, երկու օր հետո, երկու օր եւ այլն եւ այլն, ինչ էիք անում դուք։ Եվ այսպես ճողոպրել եք, չէ՞։ Հիմա սրանք կան, բայց հավաքական իմաստով այսօր մենք պետք է ընդգծենք, որ այո, մեր բանակը ինքը նաև երևի թե ընթացքի մեջ կայացավ, ինքը արեց եւ շատ, ես ինչքան գիտեմ, հիմա էլ շատ գնդապետներ դառնում են գեներալներ, այսինքն նրանք, ովքեր որ անտես էին, չէին երևում եւ այլն, որոնք ատում էին իրենց ուսադիրների ոսկին, ոսկին, լսեք, գեներալները ոսկի են դրել, իրենց փոխանակ կրթություն ստանան փորերը նեղացնեն եւ այլն, այսպիսի բաներ, բայց բանակը այդ խնդիրը լուծել է եւ նայենք նաև ընդհանուրը, որպեսզի ասելիքը ճիշտ լինի, օբյեկտիվ լինենք այս պարագայում։ Տեսեք, ուրեմն, քանի պետության դեմ ենք կռվել, 44 օր, քանի պետության դեմ, Առանց առաջինը հրամանատարների։ Ռուսաստանի նախագծով է եղել այս բոլորը։ Ուրեմն կներեք, մեր մոտ այդ բառը պետք է, աշխարհում եք այնքան ավանակ կա։ Դուգինն ասում է, մենք քեզ Ղարաբաղ տվեցինք Ալիևին։ Իրենք ասում են ռուսները չեն դավաճանել։ Այն Շոյգուն ասում է թուրքերի հետ մենք օպերաց իրականացրինք։ Արցախը, Ղարաբաղը, Ադրբեջանը, պապան ասեց, էլի կան պուտինիստներ, բա գետինը չեք մտնում, այսինքն կամ էլ ավանակ եք իսկապես, կներեք։ Եվ այս բանը պիտի դադարեցվի։ Հասկանում եք ոնց է։ Հիմա ում դեմ։ Այո, այս բոլոր Լավրովի պլանով է եղել։ Եվ հիմա, մինչև հիմա Լավրովի պլանով Հայաստանը հիբրիդային պատերազմ մեջ են ուզում քաշել, որ ինչ որ մասով նաև ընդգրկված է նրա մեջ, գիտեք, եկեղեցու վերնախավը։ Ուրեմն սա այսպես, երկրորդը իհարկե գործողը Ալիևն էր եւ իր բանակը, որին զինել է Ռուսաստանը հիմնականում, կասկած կա, հա, 5 միլիարդ դոլարից ավելի զենք է մատակարարել։ Էն էլ դե 90 է տվել, ձեզ տվել է մի օր։ Քեզ էլ ասել է չունեմ, չի տա, մինչև հիմա կարծեմ պարտքերը չի փակել։ Դաշնագիծը ռազմավարական։ Էս էլ ոնց որ ծաղր լինի։ Այդ ով որ ասում է ինքը ապուշ է։ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնագիծն է։ Քո կարող է քո դաշնագիծն է, մորը, թորդ, հայ ժողովուրդն Հայաստան ինչ կապ ունեն։ Այսպիսի դաշնագիծ է լինում, ձեռը ոտդ կապում է, շպրտում են կողմը, հույսը ականջի տակ հույսը դնում է, հետո դու հարց ես լուծում, հա։ Ուրեմն էս էլ էս կողմ ենք դնում եւ ովքեր են։ Ուրեմն հետո մասնագիծ է Թուրքիան, հետո Ռուսաստանի հրավերով, Ռուսաստանի հրավերով, մասնագիծ է Իսրայելը, մասնագիծ է այնտեղ Պակիստան եւ այլն եւ այլն։ Հիմա որ նայում եք Հայաստանի Հանրապետության զինված ուժեր իր եղածով նոր ձևավորված իշխանություն եւ դա ընտրություն է եղել Աստծո կամքով, այդպես եղել է նոր ձևավորված իշխանություն եւ ուրեմն որից հետո կորոնա դրանից առաջ էս կան եւ ինչ կան երևի հասարակագետ կոչված ուրեմն մուտանտը 80%-ով պետության հեղափոխության դեմ եղել այդ օրերին, էլ մնացածներին չեմ ասում, օլիգարխներ, իրենց ախրանաներ եւ այլ, պատկերացնում եք, եւ այս պայմաններում մենք սա պահել ենք, դրա համար փառք Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, այն մնացածը գնացող է, ես կասկած հիմա չունեմ, որ բանակը կվերակառուցվի, բայց ես մի քաղաքագետ որպես եւ կուսակցության նախագահ նահանջ բան պահանջ ունեմ։ Ժամանակը շատ սուղ է, բարեկամներ։ Բանակը պիտի վերականգնվի, անկախ այն բանից մենք կունենանք պատերազմ թե չէ, բանակը շատ արագ պիտի վերակառուցվի, այսպես ասենք, չորրորդ արդյունաբերական հեղաշրջման բոլոր պահանջներին համաձայն, որովհետև կյանքն ապացուցեց, որ հայ ժողովրդի միակ բարեկամը իր ազգային բանակն է եւ իր պետականությունն իր իշխանությամբ։ Վատ է որակը, պիտի լավացվի, փոխել է պետք, պիտի արվի, բայց դա է միակ փրկության ճանապարհը։ Ռուսների համար ասեմ ձեզ հետևյալը։ Եվ ընդ որում իմը ռուսների դեմ ինչ-որ բան չի, կամ էլ իրենք են արշավում, իրենց դեմ եմ, եթե վաղը Պակիստանն արշավի, իրենց դեմ կլինեմ, այսինքն բնական է իմ դիրքորոշումը։ Ով մեր ազգային Ալեքսանդր, եւ դա չի փոխվել, Ալեքսանդր երրորդը երկու արտահայտությունով հայտնի է, ցարը։ Ուրեմն սովորաբար նրանք գրքերում գրում են ապուշ է, բայց այդքան էլ ապուշ չի։ Այդ դե ցարերի մեծ մասին գրում են ապուշ է, ինչ է, իրար հետ հարցեր ունեն։ Բայց ինչ է գրում, ասում որ Ռուսաստանը չունի դաշնակից։ Եվ այսօր էլ այդպես է, Ռուսաստանի միակ դաշնակիցը իր բանակն ու նավատորմն է։ Այսօր հրթիռի, ուրեմն Պուտինի միակ դաշնակից իրական իր հրթիռներն է, որը չունի միջուկային զենքը։ Երկրորդ մասն եմ ասում։ Ուրեմն Ռոստովի հայերը, Նախիջևանի, գիտեք, Նոր Նախիջևանի հայություն ժամանակին Եկատերինայի համար, չգիտեմ ինչի համար, արձան են կառուցել եւ հայերեն տառեր են գրել, Եկատերինա կայսրուհի եւ այլն, որտեղ իրենց Ղրիմի խաղողի այգիներից տարել է Ռոստովի տափաստաններ, գիտեք, ինչքան են զոհվել, այդ վերջը ինչ որ է։ Եվ Ալեքսանդր երրորդը ինչ որ հանգամանքների բերումով տեսնում է հայերեն տառեր, ասում է անմիջապես մաքրեք արձանի վրայից, որտեղ Եկատերինան հավերժ է, իսկ Հայաստանի հայ տառեր չեն լինելու ժամանակին։ Եվ մաքրել է տվել։ Հիմա մաքրվեք, ինչքան կարող եք, կամ խելքի եկեք, կամ այսպես։ Հիմա, բայց ինչ ասես, իրենք, այո, իրենց դաշնակից չունեն, իրենք էտեն։ Հիմա ինչ եք որոնում իրա։ Երկրորդը, բայց սա նաև ուրիշից կարելի է սովորել, նայել, չէ, ռուսներից էլ կարելի է սովորել։ Պարտադիր չի արաղը խմելը զակուսկիով սովորել։ Հասկանում եք, սովորել, իսկ իրականությունը ցեղասպանություն, արցախյան այս կռիվ եւ այլն, այս ամբողջ ապացուցեց, որ մենք կունենանք դաշնակից, եթե կունենանք բանակ ու պետություն։ Եւ երբ որ բանակը, պետականությունը սկսեց վերականգնվել, 20 թվի այս դեպքերից հետո հայտնվեց Հնդկաստանը, որ զինի Հայաստանի բանակը, որ զինի, եթե չզիներ, պետք չէր։ Ուրեմն հայտնվեց Ֆրանսիան, որ պարտքերը փակի հաջորդի հանդեպ։ Հայտնվեց, հայտնվեց, հայտնվեց եւ պարոն Թրամփը իր բարյացակամությամբ, իր հաշիվներով, եւ այսօր վստահ եմ, որ Թրամփի ուղին մեզ տանում է դեպի Հայաստան որպես բանալի պետություն տարածաշրջանում, գուցե եւ ավելին հետո, որովհետեւ հետո կերևա։ Այնտեղ գիտեք, չէ, սխեմատիկ եթե ասենք, Թրամփի այս, այսինքն այն օժանդակությունը, որ գալիս է դեպի Հայաստան, պիտի գա կամ գալիս է արդեն, կարծեմ կազմակերպական Ադրբեջան եւ այլն մեզ մոտ ունի հիմնական երկու ուղղություն։ Միջուկային էներգետիկա, ինչքան եմ ասել տարիներով, որ մեզ միջուկային ֆիզիկա է Դրա մասին խոսենք գովազդից հետո, հա, պարոն Շիրինյան։ Խնդրեմ։ Ամփոփելով բանակի թեման, շնորհավորում ենք եւս մեկ անգամ մեր տղաներին, ովքեր առաջնագծում են։ Շնորհակալություն նաև նրանք, ովքեր այս մեր բանակը վերակառուցում են։ Վերակառուցում են, Աստված տա, որ այդ բարեփոխումները իրոք տեսանելի լինեն։ Հարգելի հայրենակիցներ, այժմ գովազդային դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք տաղավար, հետևեք, խնդրեմ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 պաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է Լևոն Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, շատ ոգևորված խոսում եք, ես ընդհատեցի, որ գովազդի ժամ։ Հիմա Վենսը գալիս է Ադրբեջան, Հայաստան։ Ինչ է տալու սա մեզ։ Ես իմ ենթադրությամբ, դե նաև հաղորդագրություններ կան, բնական է, որ Միացյալ Նահանգները արշավը շարունակում է եւ տարածաշրջանն ընդգրկված է այն մեծ նախագծի մեջ, որը Միջին Ասիա կամ Կենտրոնական Ասիա, որը հայկական, հա, Ջիբրալթարով, Թրամփի ուղին ինչ է, հայկական Ջիբրալթարն է, միանում է համաշխարհային այդ ամեն ճանապարհներ եւ այլն, գործնական հարցեր քննելու, հավանաբար նաև օժանդակության ձևեր կազմակերպելու, որտեղ փոխնախագահն է։ Ես ինչ էի ուզում ասել, տեսեք, այս վերջին նախատեսումը որ կա, չէ, միջուկային էներգետիկա Հայաստանին եւ կիսահաղորդիչներ։ Բայց նաև սպառազինություն Ադրբեջանին։ Սպառազինության մեջ զրահաբաճկոններ, տեխնիկա, որ նրանք իրենց լավագույն բաները չեն տանում։ Դե կա մտահոգություն 907 բանաձևի չեղարկում։ Զուր տեղը միջուկայինը թող լսեն, կիսահաղորդիչները տեսնեն, որ ֆիրմաներն են համաշխարհային ընկերությունները, կարողանան յուրացնել։ Մնացած մանրուքների մասին չեմ ուզում ասել, երկրորդը։ Եվ ինձ համար հետաքրքիր է, որ նաև կատերներ, հա, բանակային, բան, ծովային։ Եթե դա այդպես Ադրբեջանի պարագայով հարց է առաջանում, կատերներն ում դեմ, մեկը Ռուսաստանի, հավանական մյուսը Պարսկաստանի, ուրիշ ինչի համար, Թուրքմենստան, Ղազախստան, որ նրանք չեն ապստամբել։ Ուզում եմ ասել, ֆունկցիաները, պետությունները փոխվում են եւ այլն, բայց այստեղ եթե մենք ենթադրենք մեզ համար նախատեսվածը, որ ես բան եմ, որակով ռեալիզացնենք, իմ ուզած Հայաստանը, որ բանալի պետություն այսօրվա մեջ կա, ու ժամանակի հարց է, բայց կանենք թե չէ, սա է հարցը, սա պիտի լինի, թե չէ, իսկ մեզ մի բան պիտի ասեմ, որ ուշադիր լինեն, կարծում եմ, որ լավ կընդունենք, դե պարզ է, որ ասեմ, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը ողջունում է, բնականաբար, եւ շատ շատերն են ողջունում, բայց կա մի բան, որ պետք է հաշվի առնել։ Հանրապետական կուսակցության ապագա նախագահները, սա ռևանշիստներ են, ների համար եմ ասում, հավանականորեն երկուսն են թեկնածուները, Դի Վենսն է կամ Մարկ Ռուբիոն է, երկուսն էլ օքեյ են։ Այսինքն, այն որ ես պիտի ոռնոց տնեն, ես է Թրամփը կգնա, բանը Պուտինն էլ հետ չի գալու, իմացեք, ընդհանրապես չի գալու, իմացեք։ Ուզում եմ ասեմ, ես նրանց տեսնում եք որպես ապագա նախագահներ Միացյալ Նահանգների, ովքեր կշարունակեն այս գործընթացը։ Եթե այստեղ, որտեվ դեմոկրատների կազմակերպիչական ես ինֆորմացված եմ, որտեվ դա ինֆորմացիա է եւ ինֆորմացիան տիրապետելու հետ կապում է։ Առայժմ խելքի չեն գալիս պարտությունից հետո հաջորդ ընտրությունների պարագայով նախագահականի մասին է խոսքը, իսկ պարզ է, որ Թրամփը հո հավերժ չի լինելու, լավ ղեկավարն ինչ է, այն առաջ կմղի եւ երկու թեկնածուներ են, բանը Ռուբիոյի մասին կարծում եմ կասկած չկա, Դի Վենսն էլ էս երևում էս նախաձեռնությունների մեջ։ Ուրեմն ես կառաջարկեմ Հայաստանի իշխանություններին, ուրեմն Դի Վենսին ընդունել նախագահին համարժեք բոլոր պատվի բաներով։ Այսպես պետք է մեկ քաղաքական Թրամփը նախանձ է, ոնց կընդունի։ Չէ, իրեն ինչպես կարող է ինքը լինելով ինքը թող գա, մենք իրեն կընդունենք այնպես ինչպես որ ինքը հայ ժողովրդին ընդառաջ եկավ, այդ նախագիծն արեց եւ այլն եւ այլն։ Բայց թե ինքը դժվար Հայաստան գա, հիմա նա է եկողը, դա Ամերիկայի պետության հանդեպ։ Պարոն Շիրինյան, ինչ ունենք ասելու այս հանդիպման ժամանակ, որ կարող ենք օգտագործել, ինչի մասին։ Առաջինը սահմանների հարցն է, այս ազերի քսոտը պետք է Հայաստանի սահմաններից դուրս գա, որովհետև այդ բանը Ալիև կոչվածի մասին է եւ չպետք է ձգձգի, այս հարցը շատ արագ պիտի լուծվի։ Այս հանդիպումների ժամանակ այո, պիտի այո, եւ պիտի տանել ցույց տալ ջերմուկը։ Ինչ է եղել որ եւ պիտի ցույց տալ։ Վենսը, նայեցեք, սրանք հայ իրականության քաղաքական գործիչներ չեն, ես ենթադրում եմ։ Սրանք նաեւ քրիստոնյա մարդիկ են, Աստվածաշունչ են կարդացել։ Աստվածաշունչ են կարդացել։ Մի մասը դրանով ապրում է։ Օրինակ Վիլսոնի մասին հուշագրություններ կան, պաշտոնաթողությունից հետո ասում է նա, որ դե արդեն առողջ չէր, ասում են, որ առավոտից իրիկուն ծնկների վրա Աստվածաշունչն էր, կարդում էր եւ խորհում էր։ Խորվիրապ պիտի տարվի, Մասիսները պիտի ցույց տրվի, որիշ բան պետք չէ, որովհետեւ քաղաքականության մեջ սիմվոլիկան ավելին է, քան կարող է լինել սիմվոլիկանը։ Ուրեմն պիտի տանել եւ ցույց տալ, ինչի մասն է խոսքը։ Եւ այսպես նա ճար չունի։ Ալիևը կամ պիտի բախվի Միացյալ Նահանգների հետ, կամ վերադառնա Պուտինի տակ։ Կվերադառնա, ինքը տեսնում է Պուտինի վիճակը, էլի վերադառնա։ Հասկանում եք ոնց, այսինքն սա մեկ, երկրորդը ուրիշ բան կա, որ շատ կարևոր է։ Գերիների հարցը կարող է։ Գերիների հարցը անպայման, մեր տղաների հարցը միշտ պիտի քննվի։ Ռազմագերի են, գերի են, պատական են, պատանդ են, ինչ են, այդ բոլորը իրավաբանների ձևակերպման հարցն է, իրենց գործի մեջ չմտնենք։ Վերադարձի հարցը անպայման պիտի լինի, նրանց, իհարկե նրանց մասին էլ կարելի ասել, բայց նրանց Պուտինը հանձնել է, չեն էլ տա, Պուտինից էլ թող ուզեն, իրենք ուզեն, իրեն ասեն, էս ինչ արեցիր, երկիրը հանձնել տվեցիր, մեզ էլ Բաքու ուղարկեցիր, վերեք, բաներ, պատրանքներ այստեղ պետք չեն, բայց ուրիշ բան կա, ես կարծում եմ, որ պիտի այն, ոնց ասեմ, Պուտինի բանի պրեսին հանկարծ բանեն են փթած գիտնականներով չշրջապատեն կիսատիտղոս, միտղոս սովետական, ամբողջ Հայաստանը ցույց տան մեր հնարավորությունները եւ այլն։ Ուրեմն փորձեն Հայաստանի Հանրապետության համար տեխնոլոգիաների, գիտության, տեղական հումքի մշակման, օրինակ ոչ մետաղական հանքարդյունաբերության, պղնձի, մոլիբդենի, այս բոլոր հարցերով մի հատ լավ բան անեն եւ ամերիկյան կապիտալի ընդգրկվածություն ուզենան։ Դա անպայման կարևոր է ու մի կարևոր հարց։ Ես օրինակ կուզենայի, որ իհարկե իմ ուզածը չի լինելու, ամերիկացիները կամ մեր ամերիկահայ, ավելի լավ կլիներ ասել, ամերիկյան քաղաքացի հայերը, էլի, որոնք ազդեցություն Հայաստանում հիմնադրվի հայկական, ոչ թե ամերիկյան, իսկական մի համալսարան, մեզ համալսարան է պետք, այդ բոլոր ռեալիզացնելու համար։ Հայաստանը չունի այդ բուհերը, չի կարող սպասարկել, այդ մինչև կաշառքը, մինչև կրթության պակասը, մինչև այդ ռեֆորմը, դուք պատկերացնում եք ուր է հասնելու սրանց արածը, ով ինչ է կերել, ինչ չի կերել, այդ հաշիվները, այդպիսի մի բան, մի համալսարան է պետք, հայկական համալսարան, ոչ թե ասենք օգնեն ստեղծեն, որտեղ լինի նաև քաղաքագիտության իսկական ֆակուլտետ։ Ես հայ ժողովրդին ուզում եմ զգուշացնել, առանց քաղաքագիտական գիտելիքի ոչինչ հիմա չի ստացվելու։ Այդ որ գինեկոլոգ, անասնաբույժ բերում դնում են, քաղաքագետ, SSS, այդ բոլոր փչացնում են գործը։ Իսկ մեզ շարժվել է պետք։ Ժամանակը մեզ չի սպասում, արագությունները տեսեք, ինչ արագություններով է աշխարհը վերափոխվում։ Այս շանսը ինչ է, այսինքն մենք պատկերացրեք 20 թվի են նոյեմբերից հետո այս ռևանշիստների այս ոհմակները, որ կառավարության անդամների հետևից էին վազում, պաշտոն էին, չէ, կառավարության շենք էին մտել եւ այլն, որոնցից ոչ մեկը երևի չպատժվեց նույնիսկ։ Արարատ Միրզոյանին ծեծեց։ Հա, հիմա շատ-շատ, ուրեմն այս բոլորը պիտի բան արվի, դրա փոխարեն մենք պիտի ունենանք Հայաստան, որ արագ զարգանա։ Ուրիշ տարբերակ մենք չունենք։ Այս ժամանակ խնդիրը ոնց է, ուժեղ կլնես, բարեկամներդ կշատանան, թույլ կլնես, պետությունները Գումբլովիչ կա, ավստրո-հունգարական սոցիոլոգ է, լավագույն, ով որ գիտի, 17 ասում է, որ թուլացող պետությանը հոշոտում են առաջին հերթին բարեկամ հարևանները, ուրեմն հոշոտում են եւ այլն։ Ուզում եմ ասել, այս բոլորը մեր համար է եւ ինչքան կզորանանք եւ այլն։ Եւ նաեւ այսպես Իրանի Իսլամական Հանրապետություն շատ կարեւոր է, լավ պիտի հասկանալ, մեզ համար չափազանց կարեւոր է։ Իրանը պիտի իմանա, որ մենք, ինչպես որ ես հունիսի 4-ին բազմաթիվ պետական, ոչ պետական հանդիպումներ եւ այլն բարձր, իսկապես փայլուն ուղևորություն են կազմակերպել, ես բոլորին էլ ասում եի, որ ինչ լինի չլինի, Հայաստանի Հանրապետությունը իր տարածքից որևէ գործողություն թույլ չի տա Իրանի Իսլամական Հանրապետության հանդեպ, անկախ այն բանից Իրանում ինչ ռեժիմ կլինի։ Ուրեմն սա մենք իրենց պիտի ասենք, եւ սա հավասարակշռության հայեցակարգի մեջ, հիմա որ չէ Եվրոպա եւ այլն, Իրանը, որի համար կենսական է արևելք է թե արևմուտք է, Եվրոպա է թե Աֆրիկա է։ Այսինքն ուզում եմ ասել, այս բաներին տիրապետելը պետք է արվի։ Մնացած օքեյ, լավ, Աստված, ով կմտածեր, որ մենք այս հաջողությունը կունենանք, ընդ որում սա չի գալիս գաղութ դարձնողը, գալիս է նա, ովքեր որ ուզում են Հայաստանը պետություն, եւ իմ կողմից ասեմ, Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության անունից իրավունքն ունեմ, պարոն Դիվենսին, որ դուք գալիս եք Հայաստան, այն երկիրը, որտեղ արարվել է Աստծո բոլոր գործերը։ Հայաստան աստվածաշնչյան երկիր է, Աստծո երկիր է, չպետք է բան անել։ Այդ փաստերը շատ լավ օգտագործում են հրեաները քարոզչության մեջ իրենց պարագայով, էլի։ Եւ ամերիկացիների համար դա շատ կարեւոր է, այս բոլշևիկների համար կարեւոր չէ, էլի։ Հասկանում եք ոնց է, բարով գան, մասները ձեզ կողջունեն, անկախ գերված են թե չէ, եւ այն մնացածը ժամանակը ցույց կտա։ Հզոր Հայաստան, էլի, ուժեղ գործ։ Շնորհակալություն եմ հայտնում, պարոն Շիրինյան։ Շնորհավոր մեր բանակի Շնորհավոր եւս մեկ անգամ, այո, խաղաղություն մեր սահմաններին։ Երբել է պետք է, ինչ որ եղել է, չպետք է նստել, էլի, նստել անընդհատ շարունակել։ Մի քանիսին ձերբակալեք, շարժվեք առաջ, բայց ցույց տվեք, ովքեր են դավաճանները։ Պարտադիր։ Իհարկե։ Այսօր այսքանով ավարտենք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք։ Հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։